ցանկացած հարց համակապետանի հետ կապված, այստեղ կարողանում է իր լուծումը ստանալ։ Այո, աշխատակազմ մի քանի օրնա բավարարի։ Դե պատմեք դասերի աշխատակիցները։ Համակազմի սպասարկման գրասենյակում քաղաքացին առաջինը մտնում է մեր համակարգում։ Հիմա այսօր ով է եկել եւ ինչի համար։ Այսօր դեսը։ Այսօր աշխատանքային չի բարձրացել։ Ա, ձեզ տնից կտրել ենք, դերել ենք այնտեղ։ Գալիս են ինչ ինչ։ Գալիս են դիմում են տարբեր հարցերովին ծառայությունների համար, տեղական բնակության վայրից։ Միջազգային մտքերի բաժնի հետ կապված դիմում են ծառայությունների համար վաճառքի ակումբոզի ծախսերի վաճառքի համար դիմում։ Դիմում են սեփականության վկայականներում սխալ վերաբերյալ բազմաթիվ կապակցություններ։ Գող են մարդիկ, հա՞։ Գող են, այն մարդիկ։ Դիմումների պատասխանելու ժամկետ կա։ Այո։ Պատասխանում են ժամկետները։ Այո։ Նույնիսկ իրենք կարող են էլեկտրոնային հետևել նաև դիմումների Քաղաքացին համայնքապետան գնալու կարիք չունի, գալիս է ստեղ, դիմում տալիս է պատասխան, համապատասխան աշխատակիցը տնայից անում, գնահատման սանձարկում ենք, ենթադրենք նկարանալու առում, նկարվում է տան պայմանները, տանիքի անդամների քանակը, աշխատանության կարգը, սոցիալական մյուս հարցերով, հա, մյուս հարցերը, ստեղ գալիս է, բոլոր համապատասխան բաժիններից մարդ ունենք ստեղ, որոնք որ իրականացնում են, դիմումը ստացան, մնացած լուծումը տալիս են X օր, ենթադրենք 10 օր հետո պատասխանը նոր մի հատ ենք ծածել, բայց տրամաբանությունն էնա որ մի քանի տեղ մի քանի տեղ որ լինի շատ լավ կլինի, բայց իրենք նաև բանով կապած են իրենց բոլոր բարձրակարգ ծառայություններով, հա, վարչական ծառայություն, սա խոշորացվածի կենտրոնն է, այս կենտրոնը ցանցով միացած է իր բոլոր բնակավայրերին, այն ենթադրենք ասենք այն բնակավայրը ոչ թե 5 կիլոմետր հեռու, ինքը փոքր գնա այնտեղ մուտք կանեն, այստեղ մնացած process-ը կանեն, մուտք կանեն, կուղարկեն իրանք, իրենք հետագանթացեն, այո, այստեղ մասնագետները կաշխատեն, հետո հետ կգնան այնտեղ, կարիք չունի այստեղ գալու։ Շատ լավ, շատ լավ։ Այսինքն երկու ամիս է աշխատում ենք։ Հա, հունվարի 19-ից արդեն բացում ենք, արդեն հունվարի 3-ից աշխատել ենք։ Շատ լավ, ձեր հաջողությունը մաղթում եմ։ Շնորհակալություն։ Նարեկ, զբաղվում ենք գյուղատնտեսությամբ։ Այն մեր ընկերներին էլ հրավիրեք, էլի բարև ենք խոսանք երկու բար։ Եթե ուզում եք։ Ինչ կա, ո՞նց է ձեր ողքի։ Ինչո՞վ ասեք սրանք։ Հո, ունենք, հո։ Կլուբնիկը հասնի արդեն։ Ահա։ Հո, ունենք կլուբնիկը, կարծեսնիկ։ Ես գիտեմ, որ անցած տարի նորմալ վաճառվել է կլուբնիկը, պետք է որ ես տարի նորմալ վաճառվում է, բայց
Բայց բնքի շատ ու քիչի մեջ էլ խնդիր կա։ Շատ առնում գինն է ցածրնում, չէ՞։ Որ շատ ունի ոչ։ Հա, դենց ավելի է դեր տալի։ Իսկ ապահովագրություն բան արել է, թե չէ։ Թե։ Ձեր մոցային կոմանդական Երևանական Հիմա այսքան որ ասում ենք տարբեր ազգային ժողովում, բանում, կառավարությունում ասում ենք սուբվենցիա, բան, մարզերում ներդրում ենք անում, ես ենք անում, ենք անում, ձեր աչքի ներերվում, հա մի բան։ Ջերմոցները շատացել են։ Չէ, ջերմոցները պարզ են, իսկ ջերմոցների համար մեր աջակցության ծրագրերից օգտվում ենք, թե չէ։ Ահա, շատ լավ, ուրեմն գործեր ենքան լավ։ Ու ի՞նչ տպավորություն։ Ու հիմա հոսանքը շատ թանկացրել են, երրափաս քաշել են։ Հա, գիտեմ։ Ոսկե օբացման համակարգի համար հիմա 270,000-ը սարքել են միլիոն, միլիոն ու կես։ Իսկ ի՞նչ ներդրում եք դուք անում։ Ես հիմա բանա ջերմոցա։ Ահա։ Զբաղվում եմ դեռ, ոսկե հովացում քաշեմ, սարքել են միլիոն ու կես։ Սովորական։ Ես մի 10-ը Սովորական բաժանորդ ելնելու համար 200 քանիսից են սարքել 278,000-ից է դարձել, բայց սարքել են 1.5 միլիոն, թե ինչի համար։ Ու այդ ինչքան եք վարկ վերցրել։ Մոտ 4-5 միլիոն։ Արդեն տնկել եք, թե նոր կդիանա։ Իսկ ինչ եք աճեցնելու այդ ջերմոցում։ Ահա, լավ գործ է։ Չէ, հիմա շատ վատ է, հիմա դուրս չի Քե ինչա։ Դերտամանը կապած քանի որ լոգիստիկան ապահովտեսելա ծառիկի երկար ուղի չունի։ Մարզում բավականին։ Մայիսի 23-ից կարգավորվի։ Մարզում շինարարությունը մայիսի 23-ին կբացվի։ Ես երրափազի հարցը կարող եմ վերան այվի։ Հանգախարը աստա բացատում ասյատում է։ Հայցահակի ժամանակ հայտարարվել է, անցած տարվանից հայտարարվել է, որ ես ապտի մենքից կլինի, գոնե միասնեիք, եթե թշվոր էլի ամեն օր երրափաստ միասնեիք։ Դուք կարեց է միացել է, մեկի ես է միացել է։ Դուք էր 280,000 Գոնե այդ առանց համարի մեքենաներ, գոնե չէ Վաշուն Ժամկետան, դե Վաշուն մի քիչ սեպտեմբեր, չէ փոխ է որ Ժամկետան։ Դե միշտ է տենց է եղել, թակարը փողել է։ Տեսեք, հիմա օրինակ երբ որ այս մարզերում բարեկները մուտ գործեցին, մի անգամից տեղական турքերի թիվը ցենք ա կտրկելնելու է գազը։ Փորձեցինք հասկանանք, ես ինչ եմ ասում, բարձր մարդիկ տարիներով Գույքար չեն վճարել, իսկ տեղացմանը առանց գույքարկի չին։ Իսկ այդ պարեկների մեքենան էլ համարը կամերան նայմա, եթե բան չունի, ինչա, տեղացմանը չունի ծույցապա։ Մենք պտի կարգ ու կանոն անում։ Ինչ մեքենան ձեր հին մեքենան է նա ոտար է։ 06 առանց համար։ Դե 06 է ծաղկան նորմալ։ Կապում են ամեկի 3-ա դաշտում։ Մեկնետ պահանեն դաշտ է թանում։ Հողամասից վրա մեջով 10,000 որսակատում։ Այդ հոսանք ուզում եմ հիմա անեմ, պրոբլեմը չեմ կարող։ Մինել իմը։ Այդ 10,000-ները շատ կա։ Չէ, էլեկտրոցացին դիմում են, մերժում են։ 4 միլիոն դրամ ողջունում եմ։ Մի րոպե, իրանք պետք է փոխա։ Այդ 10 միլիոն արտիզանի հոսանքն է գնում, իմ տնամերձի մեջով արտիզանի հոսանքը քոլքայի նորը։ Հլա մեակ հասկանանք, բայց մեակ կոորդինատ, մեակ հերապոսի համար։ Դուք ուզում եք այդ 10,000-ները բարոն վարչապետ, դա շատ է այդմ, հա։ Այդ 10,000-ները այտենց հողամասերի մեջով շատ է այդմ, ոչ ինչ որ մի բան ենք ուզում անենք։ 10,000-ը մեջնա չեն կարա, բայց ու տանեն, տեղ կա որ տեղա։ Հա ոչ, կա 10 մետր են կողմ դնեն, 10 մետր են կողմ դնեն, ելի կա։ 400 տոլբայա դեղա։ Իսկ հետ կուսում տեղա։ Մենք ուզում սարքեն ջերմը, չի։ Ես ուզում ջերմը 10,000-ի տակ չի կարելի։ Լավ նպատակած հոսանքը։ Այնավոր չեն թողում էլի ես ցանը հասելա դրան դու մեզ ասում արժի օգնել ձեզ որ այդ տեղափոխությունը դունը հաստատ սարքելու եք ջերմոցը հաստատ սարքել դու ջերմոցը տուն է դուլա սարքել եղա ձեր տվյալները չէ չէ դեք շատ կզանգես ասես կոորդինատը մյակ դետալներն ճիշտ է բարով արշավետ մի հատ էլ ես հարցնա ես մեր գեղատեր համայնքի այդ էլեկտրասյունները ես ճանապարհում գնում եք դեպի գլավ այդ մայրը որ կա ընդհանուր տրասենք ենք սամավարից։
ինքը լրիվ արդեն գծարային վիճակներ էլի, արդեն պարկելու։ Այ հիմա նոր է դեր ասում, ահա, եկանք հասանք դեր, միրոպե, միրոպե, նոր, որ այդ սակագում փոփոխություն ասում է, նախար ինդեղ դուք մի քիչ հեռու եք կապվում, ասում են, բարձ չեն բարձացրել, ասում են, որ հանձնաժողով բան չեն ասել, այդ սուրերը բա հեծ, դա նորոք ես, պարկում են սուրերը, դրանք էլ ասել են, մեր ֆինանսական բալանսը չի հերիք, որ հիմա այդ սակագները բարձացվել են, որպեսզի այդ սյունը փոխելու ներդրում։ Դաշնակական է, պարոն Վարդանյան, բայց ինքը շատ արագ դինի, որ մենք վճարում ենք։ Հոսանքի գինը ի՞նչ է, որ որովհետև մեզա պետք է հոսանքը։ Բայց գոնե այդ ջերմոցային տնտեսությունների խոսք է երրաֆազը իժանաստ։ Ես մի բան ասեմ, էլով ունի ջերմոցային տնտեսություն։ Ես ձեզ մի հատ խնդրանք ու խորհուրդ ունեմ, էլի։ Կամաց-կամաց մտածեք արևային պանելներ դրեք։ Խոսանքի կարիքները դրան է, բաները երրաֆազով են աշխատում։ Հա՞։ Երրաֆազը պետք է որ արևային։ Պես եթե դուք երրաֆազ դնում եք, բա դեն չկա, որ իրանք դնում են ինքնավար, այդ արտադրածը տալիս են հեցին, հետո երրաֆազը կարող հետ ստանալ, հետո ձեր տվածի բաժանորդ պետք է դառնա։ Պետք է այժմի հետևից չէ, դնենք, կանենք, ժողովուրդ ջան, մենք ամենատարբեր ծրագրեր ենք անում, որ ինտենսիվ գյուղատնտեսությունը մի ջերմոցը մի են ներմուծում, մենք ամենատարբեր ձևերով բան ենք անում։ Այդ տեխնիկան հիմա որ առնում ենք, այդ լիզինգի ծրագրի մեջ չի մտնում։ Հիմա այդ լիզինգը կա որ։ Ոնց չկա, լիզինգով չէ կառնում։ Այդ բաները հովաստման համակարգը չէ։ Այսինքն լրիվ փողը տալիս է կառնում։ Որտեվ ասին բանից այս տարվանից չկա այդ լիզինգը։ Ո՞վ է տենց բան ասում։ Բանկում եմ ես։ Մենք այդքան իրազեկման աշխատանքներ ենք ասում։ Բայց քան անում ենք ծրագրերը, գնում ենք էլի տենց է կառնում։ Հա՞։ Չէ, դրանից առնել ես արևային ընդեմ։ Չէ, չէ, բայց լիզինգ ասում ա չկա արդեն առել ես։ Չէ, չեմ առել, հոսանք այդքան տանգեր չկա։ Լիզինգի ծրագրով օգնենք մարդը բան։ Բայց քան չարչարում ենք, էլի գալիս ենք տեղյակ չեք, բայց ձեզ համար ենք անում, որ էժան փողը լինի արևային։ Դե ջերմոցները 18 թվից հետո եմ ես սարքել։ Դե ճիշտ է կարել, հիմի շարունակություն։ Հիմա այն ուրս ինձ ոնց որ թեղթեն չթողան մարդին։ Հիմի լիզինգով որ լիզինգը անես, հնարավորություն կունենաս այդ փողն էլ կվճարես, չես զգա։ Լիզինգով հիմա լիզինգի ծրագիրը փաճա։ Հենա բոլորից օգտվել է։ Մեր գյուղի շատ կան 30-ակի երեկ կելն է որ։ Մեր ընկերը խիտ եղած չի։ Դե ջերմոցը սարքել է։ Ստացել է ջերմոցի փողը։ Հա։ 100%։ Հա։ Մի բանից օգտվել է։ Դե մի քեզ վերան ասա։ Հա, չէ, դե բայց 15 վերան ասա։ Բայց ես վերսել եմ լիզինգով կանես։ Այդ 3 տեղի տեղափոխության հասնել մտածենք ինչ ենք։ Հրաշալի, շուշու դերևածեք։